ստացվել են 2007 թվականից։ Քարանձավը հայտնի է թռչունների քարանձավանով, որովհետև այստեղ չղջիկներ կան, այդ պայմանականորեն թռչունների քարանձավ։ Օրգանների արծաթը այստեղ հայտնաբերվել է աշխարհի ամենայն կոշիկը, երևի այդպես։ Արդեն մոտ 37 համարի համացի կոշիկ է։ Այստեղ հայտնաբերվել է, լսեք, այստեղ հայտնաբերվել է կանացի զգեստի մասը։ Այստեղ է հայտնաբերվել է Սվանի ամենահին գինեկոլոգական հնձանը, մինչ այս հայտնաբերված հնձանը Վաստանում չի գտնվում։ 5500 տարեկան արենինը թվարկվում է 500 տարով, 600 տարով ավելի բարդ մոտավոր։ Այստեղ հայտնաբերվել է նաև կարասների միջից խաղողի լոգիկ, այսինքն այն փլուշը, որ անում են, չգիտեմ, գինեգործներ կար ձեր։ Հա, այդ տակը մնացորդները հայտնաբերել են ու ինքը համընկնում է Արենի, կարծեմ մենք Արենի այս տարածքում հայտնի Արենի տեսակի խաղողը։ Մեղումները 2007-ից են սկսվել, այստեղ իդեպ հայտնաբերվել է նաև ստեյության այս հատվածում նաև կանիբալիզմի հետ ծերունները մարդակերության։ Այստեղ հայտնաբերվել է նաև արջիկան, կարչի գան, ինչի համար են օրինակ ձեզ այս տարածքում պաշտել արջին։ Արջին դուք անցել եք վաղ կրոնը։ Ուժեղ էր արջը դրանը։ Տարածքի ամենաուժեղ կենդաններ։ Մողոլները ինչ են գայլին պաշտել, որովհետև Տափաստանի ամենաուժեղ կենդանի գայլին։ Հենց այստեղից գալիս է կենդանու պաշտամունքը, վախը ստեղծում է պաշտամունք։ Մարդիկ ինչի են սկսում կրակ պաշտել կամ կայծակ պաշտել ամպրոպին, որովհետև վախենում են դրանից։ Այդ վախից ստեղծում է այս պաշտամունքը այս հատվածում մարդակերության նաև հետ կետ։ Հայտնաբերված, որ ժամանակին մարդիկերը այնտեղ ելփին գյուղը, չգիտեմ, առաջի գյուղը, որ մտան, դրա ժայռ էր կար։ Այդ ժայռը իրան այդ զոհասեղանի նման հատված կա։ Ենթադրվում է, որ որտեղ մարդկային զոհեր են լինում։ Հիմա եկեք էս կամ հիմա եկեք մտնենք ներս, այստեղից այդ այս հատվածում, ուրեմն Արենի այս քարանձավի նաև այս պահպանելու բանը որն է, էլի, որ ինքը այդքան ժամանակ, իդեպ նաև այստեղ գանգեր հայտնաբերվել է, այս հողային մասի մեջ նաև այնտեղ դեռևս կենդանի բջիջներ կան, որոնք ուսումնասիրություն են փորձել ընդհատել։ Հիմա այս ամեն ինչ այդ պահպանման գաղտնիքը որն է, որ այդքան ժամանակ, չէ՞ որ ամենտեղ չէ, որ 5000 տարուց ավել ինչ-որ բան կպահպանվի, չէ՞, այս թեկուս։ Ուրեմն ժամանակի ընթացքում, երբ որ այս տարածքը ծառայել է անասունների համար միակ տեղ, այսինքն անասունները, այդ իրանց թրիքի շերտը, որ նստել է, այսինքն ինքը ստեղծել է միակ հերմետիկ գոտի, որ անընդհատ տոփանվել է, այսինքն այդ տարածքը հերմետիկ գոտի է ստեղծել, որ թե չի անցել։ Ստաբիլ ջերմաստիճան պահելու շնորհիվ նաև, քանի որ ստաբիլ է պահպանվել ջերմաստիճանը, այդ ամեն ինչի արդյունքում պահպանելը պահպանելու։ Նամանը ենթադրություններ կան, որ օրինակ կարող է ավելի վաղ շերտ թվագրություն լինի, բայց քանի որ չգիտեն, եթե օրինակ այս անել տակի շերտը տեղում ինչ կլինի, նամար տեղումներ փորձում են իրականացնել։ Հիմա այս քառակուսիները որ տեսնում են, ըստ ձեզ ինչ է անել այս քառակուսին անել։ Ինչ է, ինչ է անել։ Սա իրական տեղումների ամենակարևոր բանը, այս մեկը սրանք է, որ իրենք հստակ, այսինքն ես չափագրումը, որ այնտեղից մի բան գտնեն, հետո առանձին, եթե դուք լուրջ տեղումների տեսնեք, այդտեղ կա առանձին տեղը, որ այսինքն գրում են, որ սա գտնել են այս խորության վրա, այս տեղին, այդ ամեն ինչը սա հստակ հաշվարկում է, որ մարդիկ հետագա, այսինքն իմանան։
որ այս ոնց էս նյութը ազնագրավորվում է, չակերտավոր ասես, բոլոր թանգարանային նյութեր ունեն ազնագիր, հստակ այդ ազնագրավորումները բոլոր տեղում կա, ոչ ինչ ես արեք ենց իրա կարխատասակ ես հարկասներին այդ Thank you.